Այս ամենը ինձ դուր չի գալիս։ Այսինքն Արամին բաց է թողում գորին, չէ՞։ Ինչի մեջ են երախոս մեղադրում։ Դե գորը քննիչին է հարվածել։ Լավ ալինելու ախպերս, ուրիշ ձև չէ կարելի։ Այս էլ քո դաստիարակած աղջիկը իմ սեփական տան մեջ ինձ արհամարում է։ Ասենք ինչի մենակ ինձ, քեզ էլ։ Գնա մամ, գնա ու էլ ստում չգաս, հա ունեին էլ պապային փոխանցի, դուք մնացիք հադրութում, ես իմ ծնողներին թողեցի հադրութում։